բարային կեցվածքով ու դերասանին հատուկ հայացքով, շպտացող աչքերով ու գրավիչ արտաքինով, կենսախինդ, համեստ ու լավատես, հայրենիքն իրենով պաշտպանած ու հերոսացած, Տիգրան Հարությունյան։ Իմ Տիգրանը շատ աշխուժ, չար, շարժուն, նպատակը սլաց, ինքը անդադ մի բան ուզում էր մոգուն էր։ Ինքը միշտ, գիտեք ոնց, օրը միշտ պրպտում էր, այսպես մտածում էր, լավ հիմա ինչ չարություն կարելի անել։ Դրա հետ մեկտեղ իրեն շատ էի սիրի, որովհետև ինքը շատ աստղող էր։ Դա հենց նպաստեց իրան, այդ անհանգիստ իր բնավորություն, որ հետագայում ինքը կարծում եմ որոշ բաների հասավ։ Տիգրան ուներ արտաքին տվյալներ շատ համապատասխան արվեստին, դերասանական հակումներ, բարեն շարժումներ։ Ես նկատեցի իր մեջ, դաժե բալետային տվյալներ նկատեցի։ Տարանք իրան հայորդաց տուն։ Տիգրանին հանդիպել եմ դեռ շատ տարիներ առաջ, երբ նա 17 տարեկան էր և նրա մայրը նրան բերեց իմ պարային ստուդիան, և մայրը ինձ ասաց, որ մնացել է մի շողության մեջ, որ Տիգրանն իր միակ որդին է, և ուզում է, որ շատ լավ կրթություն ստանա։ Դե պարարվեստի քոլեջից հետո շարունակեց թատերական պարի բաժինը, ճիշտն ասած Տիգրանը պիտի ավելի շուտ ծառայեր, ուղղակի մենք գիտեինք, որ Տիգրանը գնար ծառայության, հաստատ հետ գար, չէր շարունակել ուսումը, դրա համար որոշեցինք, որ ավելավ ավարտի նոր գնա։ Եվ բնությունը տղային տվել է շատ գեղեցիկ կառուցվածք, բարային տվյալներ, տեխնիկա, մտածողություն, աշխատասիրություն, այդ իսկ պատճառով կարծես թե պահանջարկը շատ էր Տիգրանի ամենուր։ Առաջին տեսահոլովակն եմ հիշում, որ Տիգրանը նկարահանվեց այդ տեսահոլովակը, թե ես ոնց էի նայում այդ տեսահոլովակը, չեմ կարա թվեմ, թե քանի անգամ եմ ես նայել, ու միշտ ասում էի, վա իմ պատկեր, իմ լույս, իմ որդի, ինչ ասեք, չէի ասում էի ժամանակ։ Եթե ճապի մեջ եմ միշտ, ամեն ինչ գեղեցիկ։ Պիտի գնար նկարահանման, ուշացած գնում են, թե լավ Տիգրան, շուշուտ արի, որովհետև դու քեզ գրիմի կարիք էլ չունես, որ քեզ գրիմ անենք, դու սենցելես լավը։ Գալիս էր դասից ուշացած, ինչ-որ մի հեռուստաընկերությունից, ինչ-որ մի տեղ պարել էր, ինչ-որ մի ներկայացումից, բայց հասնում էր 20 րոպե ուշ։ Վերջին անգամ շատ զայրացել էի, ասացի, լսի, ես քո վրա զայրանում եմ, իսկ դու նայում ես դեմքիս ու ծիծաղում ես, ինչի վրա ես ծիծաղում, Տիգրան ասում է, ինչի վրա ես ծիծաղում, գոնե տղաճան ասում է, մի վատ բան ասա, մի սենց էմոցիոնալ, մի այսպես դեմքի արտահայտությամբ, ես քեզ հանեմ, գնաս ու վերջացնենք մենք իրարից։ Նորից նայում էր դեմքիս, ժպտում էր, մինչև որս հիշում եմ այդ ժպիտ, ասում էր, չէ, ես ձեզ ոչ մի վատ բան չեմ կարող ասել։ Չէր սիրում լուսանկարվել, որովհետև իրեն անդադ նկատում էին, ու Տիգրան առաջարկում էին, որ Տիգրան պիտի նկարենք, ես ինչտեղ են, ինչտեղ ինձ ասում էր, բայց ման ոչ չեմ սիրում այդ նկարվելու պահը, չեմ սիրում, որ ինձ ցուցադրում եմ, ինձ գովազդում եմ, կամ ինչ-որ մեկը հանգարցից դարձում ճանաչումը, բայց դե ստիպված էր անում այդ, երևի հաճել էր ինչ-որ մի տեղ, որովհետև ինքը շատ համեստ էր։ Երբ որ նրան նայում էր, նա շատ համդարդ դեմքի արտահայտություն ուներ, բայց ես հասկացա, որ նա ներքին ուժ ունի և ներքին մի մեծ զգացողություն, մարդկային մեծ արժեք և էքստրեմալ ինչ-որ բաներ էր սիրում։ Շատ, շատ խոսում էինք իրար հետ, ամեն հարցում, ես շատ եմ սիրել խոսել հայրենիքի մասին, երբեմն երևի, չգիտեմ, երևի չափից դուրս եմ խոսել։ Մինչև օրը եղեմ, մինչև ժամը երեքը տենց խոսել ենք իրար հետ, ամեն հարցի շուրջ, թե աղջիկների մասին մեծ մասը աղջիկներից էր խոսում, երբեմն պապիկի հետ էր խոսում։ Ընկերներ էինք, բացի այն, որ մայրը որդի էինք, մենք ընկերներ էինք, շատ անգամ իմ հետ խոսում էր, ասենք, այն տիպի բաներ, որ պիտի խոսա հենց կնոջ հետ, ինքը հարմար էր գտնում, որ իր մամայի հետ խոսար, որովհետև ես իրան շատ լավ էի հասկանում ու մենք երկուսս էլ նույն բնավորությունն ունեինք,
գիտեի, ես անգիր գիտեի Տիգրանին, դրա համար ինքը մի երազանք չուներ, ինքը մի քանի երազանք ուներ։ Մտածում էր, որ ինքը պիտի դառնա ճանաչված լավ մարդ, առաջնահերթ։ Հենց սեպտեմբերի 27-ից սկսած ամեն օր ինքին զանգում էր ու հույս էր տալիս, որ ամեն ինչ լավ է լինելու, հանկարծ չմտածես, որտեղ որ միշտ ասում էր մամից բան չի լինի։ Իրականում ինձ թվում էր, որ Տիգրանի մոտ իրոք բան չի լինի։ Չհավատացի։ Ասացի, որ նա շատ խելացի տղա է և ինչ-որ մի հնար կգտներ, ինչ-որ մի բան հնարավոր չի դա Տիգրանը լիներ։ Բայց հոկտեմբերի 9-ին վերջին անգամ զանգելա ու ատեղելա վերջին օրը։ Ու նրանց հետո այդ դեպքը պատահելա։ Դեպքը պատահելա Հադրութի շրջանում, ի սկզբանե եղել է Հադրութում։ Ընկերները, որոնք որ ծառայել են այդ ժամանակ Տիգրանի հետ են եղել, մենակ պատմում ու ասում են, թե Տիգրանը ինչ տիպի անձնավորություն է եղել։ Նույնիսկ ասել են, Տիգ, կարաս արհեստականորեն քեզ վիրավորես, ըստեղից տանեն կամ փախնես, դու ունես այդ հնարավորություն, դու արվեստի մարդ ես, իզուր ա քո ոստեղ մնալ, ինքս էլ բայ իմ ընկերները։ Ես երբեք այդ բանը չեմ անի։ Չի վախեցել ոչ մի բանից, որովհետև ես Տիգրանին լավ իմանալով, լավ ճանաչելով ասեմ, որ իր համար դա եղել է երևի ինչ-որ արկածային ինչ-որ մի բան, երևի ինքը չի պատկերացրել, թե ինչի միջով անցնում։ Ասում են, ինքը ով է, թուրքով է, որ ես իրանց վախենամ։ Նույնիսկ իր հրամանատարի հետ ինքը հավասար կալավարել այդ մարդը։ Պատմում են, որ դեպքի եղած ժամանակ Տիգրան եղել է քնած։ Ես միշտ մտածել եմ, որ ինքը այն կարգի հնարամիտ է եղել, եթե քնած չլիներ, միգուցե դեպքը չէր պատահել։ Ոնց որ ինքը իմ ապագան լիներ, ոնց որ իմ շարժիչ ուժը լիներ իմ կյանքի, իմ ուրախությունը, իմ ամեն ինչը ինքը գնալով տարա։ Թեկուզ ասում է Տիգրան, երազումը սարի, խոսենք իրար հետ, ես հասկանամ, դու գիտես, որ ինձ չկաս, կամ դու ոնց քեզ կզգաս այդ պահին, որ իմանաս, մայրդ մենակա, որովհետև ինքինց աստուծաբ սիրում էր։ Ինձ թվում էր ինքը հրեշտակ էր, որ եկել էր ու գնաց։ Հպարտ եմ, որ ունեմ այդպիսի Տիգրան։ Ես Աստծո շնորհակալ եմ, որ այդպիսի որդի է ինձ պարգևել, երևի կգա մի օր, օրերից մի օր, որ մենք կհանդիպենք մեր որդիներին, չգիտեմ, ում կարող եմ դիմել, ով իմ ձայնը կհասցնի Տիգրանի, բայց եթե Տիգրանի ինձ լսում ա, թող իմանա, որ ես ինձ շատ եմ սիրում։ Ու կսիրեմ մինչև կյանքիս վերջում։ Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադերան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։